Հայկական օրակարգում իշխանության իդեալական մոդելն են գծում փորձագետները։ Այո, Հայաստանում պետք է գա իշխանություն, որը ասի, որ չի կարելի ոչ մեկին, եթե չի կարելի շենքի վրա ինչ որ բան կառուցել կամ պատժգամբ առաջ գնալ, ուրեմն չի կարելի ոչ մեկին։ Ժողովուրդն ակնկալում է, որ իշխանությունը անկեղծ լինի իր հետ, հոգնել են մարդիկ ստից կեղծիքից։ 2018-ին փոփոխության ակնկալիքով միացան Փաշինյանին, բայց խաբվեցին, ասում է քաղտեխնոլոգը։ Մեծ մասը ուզեցել են փոփոխություն 18 թվականին։ Ոչ ոք չի սխալվել, այդ թվում են ժողովուրդը, որ դուրս է եկել փողոց։ Պարզապես այդ ժողովրդին խաբել են։ Խաբել են ժողովրդին, երբ ասել են, թե արագաչափերը կհանեն։ Մենք կվերադարձնենք կոպեկ-կոպեկ կբաժանենք, բոլոր այդ ճինը մի 700-800 հոգի իշխանավորները ստանում են պարգևավճար։ Խաբել են, երբ խոստացել են թափանցիկ լինել։ Կառավարության նիստի 75-77 հարցից 73-ը չզեկուցվող են։ Պետական գնումների մեծ մասը մեկ աղբյուրից է արվում։ Ավելի ոչ թափանցիկ իշխանություն երբևէ չի եղել Հայաստանում։ Ինչ է կատարվում Հայաստանում, հարցի քննարկման մասնակիցներն ընդգծում են, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը քաղաքական համակարգի դեգրադացիայի հետևանք է, ու եթե չփոխվի իշխանությունը, համակարգի դոդացումը անխուսափելի է։ Ցանկացած իշխանապողության դեպքում այսպիսի վատ իշխանություն հայ ժողովրդի պատմության մեջ ունեցել եւ չի ունենա։ Հայաստանում հասարակությունը սպասումների մեջ է, փոփոխություն է ուզում։ Փոխվելության դեպքում բոլորս պատասխանատու ենք լինելու։ Երբևէ չփորձենք ասենք այ իշխանություն է պատասխանում, բայց մենք ինչ ենք անում, որ ձեռը չբռնեցինք այդ իշխանության։ Պահն օրհասական է, բայց 2018-ի տեխնոլոգիաներով այսօրվա անդիմության ակցիաների արդյունքը արագ չի լինելու։ Ժողովուրդը պետք է վստահ լինի, որ նորից չի խաբվելու։ Վստահ պետք է ասի, չգիտեմ, հնարավոր իշխանապողության դեպքում անդիմության ինչ-որ մի հավաքական կերպար, որ հնարավոր իշխանապողության դեպքում մենք որևէ ճիշտ չենք գնալու այս հարցերը հստակ։ Ով էլ ձևավորի հաջորդ իշխանությունը, պետք է խոստանա, որ քաղաքական համակարգը մի ծայրահեղությունից մյուս ծայրահեղության գիրկը չի նետելու, ոչ մերժելու է բարեկամներին, ոչ էլ դառնալու է մանրադրամ նրանց ձեռքում։ Թերեզա Կադայևչյան, Աշոտ Մնոյան, Հայլուշ։